Արդյոք սիրելի հայրենակիցներ, անկեղծ ասած ապշած են այսօրվա աղմկահարույց ձայնագրությունից, և ոչ միայն ապշած են, այլև հիասթափված. Գագիկ Ջանգիրյանը եղել է իմ ամենահարգելի դասախոսներից մեկը, և ես երբեք չէի մտածում, որ նա կարող է ստանձնելով Հայաստանի Հանրապետությունում բարձրագույն պետական պաշտոն, որի առաքելությունը Սահմանադրության 173-րդ հոդվածի համաձայն դատավորների և դատարանների անկախության երաշխավորումն է, ինքը կանգնի ու ասի, որ դա ինչ կներեք արտահայտությանս համար, ես ընդամենը ցիտում եմ իր բառերը, խնդրում եմ 18 տարեկանից ցածր թող դուրս գան, չնայեն, որ դա ինչ խեռիս պաշտոնն է, այսինքն Հայաստանի Հանրապետությունում դատարանների և դատավորների անկախությունը երաշխավորող մարմինը համարվում է խեռի պաշտոն։ Բա եթե տենց է, պարոն Ջանգիրյան, ինչ եք ուզում հայտնվել այդ ձեր ասած բանի գագաթին, որն է շարժառիթը։ Եվ երկրորդ, շատ ավելի ամաչեցի, ես իրան շատ եմ հարգել, ինքը եղել է իմ դասախոսը, դասախոսը երբեք անցյալով չի լինում, բայց ինչ է նշանակում ասել իմ վզին դրել են։ Ես այն ժամանակ, որ դուք մտնում էիք լսարան, 1992 թվականին, որին դասավանդել եք քրեական իրավունք, ձեր հանդեպ մեծագույն հարգանք եմ ունեցել, և երբեք չէի պատկերացնի, որ կյանքի ինչ-որ փուլում, ինչ-որ մեկը ձեր վզին ինչ-որ բան կարա դնի։